Ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովն անցնող շաբաթ նախաձեռնել էր խորհրդարանական լսումներ։ Քննարկվեցին կամավոր աշխատանքի մասին օրենքի նախագիծն ու հարակից 14 իրավական ակտերի փոփոխությունները։ Մի քանի ժամ տևած քննարկումներում մասնակիցները համակողմանի դիտարկել են ոլորտի բացերն ու առաջարկել ընդունելի լուծումներ բոլոր կողմերի համար։ Ըստ էության, մենք նոր ինստիտուտ ենք ներդնում Հայաստանում, թեև կամավորությունը որպես երևույթ և Orenz Drakan voroshaki karkhavorumner uni, bats menk chunenk hamntanur hamaparpak iravakan akt, vorը կսահմաներ պետության քաղաքականությունը այս ոլորտում եւ կտար հնարավորություն կամավորներին ավելի մոտիվացվելու եւ ներգրավելու ցանկացած տիպի կամավորական աշխատանքներին։ Կամավորության մասին օրենքի գաղափարը ներդրվել է 2006-ին ու ոչ այսօր մի քանի անգամ փորձ է արվել լրամշակել։ Սակայն հաջողված տարբերակ չի ամրագրվել ու գործադրի դիրույթից դուրս չի եկել, նշել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալը։ Խոսելով հաջողված փաստաթղթից, Ռուբեն Սարգսյանը մատնանշել է նախագծի շահեկան դրույթները։ Օրենքի ընդունումը կնպաստի երկրում կամավոր ինստիտուտի կայացմանը, կրթություն աշխատաշուկա արդյունավետ առնչությանը, որակյալ աշխատուժի ձևավորման, աշխատաշուկա մրցակցության բարձրացմանը, բնակության կյանքի որակի բարձրացմանը, կենսակերպին ինքնակազմակերպվող և քաղաքացական ակտիվ հասարակության ձևավորմանը։ Իսկ պետության համար կամավորության օրենքի ընդունումը կբերի հետևյալ դրական միտումները. կամավոր աշխատանքը կտարանջատվի անօրինական աշխատանքից և կնվազեցվի ոչ ֆորմալ աշխատանքի զբաղվածությունը, արտակարգ իրավիճակների դեպքում էլ հնարավոր կլինի ներգրավվել մեծաթիվ մարդկանց։ Կամավոր լինելու սահմանումը հետևյալն է. կամավոր աշխատանքի մասին պայմանագրով կամավոր աշխատանք կատարող Հայաստանի Հանրապետության քաղաքացին, օտարերկրյա քաղաքացին կամ քաղաքացիություն չունեցող անձը։ Անձին որպես կամավոր կարող են ներգրավել հանրային իշխանության մարմինները, պետական կամ համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները և շահույթ չհետապնդող իրավաբանական անձինք։ Նախագծի լրամշակման համար հրավիրված լսումներին օժանդակել է նաև ազգային ժողովի հավատարիմ գործընկեր միջազգային հանրապետական ինստիտուտը։ Հայաստանյան գրասենյակի տնօրենը փաստել է, որ նախաձեռնությունը կյանքի է կոչվել Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ընտրական գործընթացների և քաղաքական հաշվետվողականության ամրապնդում ծրագրի միջոցով ու հավել։ Որ միջազգային հանրապետական ինստիտուտն էլ իր հերթին կարևորում է միջգերատեսչական համագործակցությունն ու ներառական մասնակցային գործընթացները։ Հենց դրանով էլ պայմանավորված մենք ակտիվ ենք եղել նախագծի լրամշակման գործընթացում։ Ուզում եմ ընդգծել, որ միջազգային հանրապետական ինստիտուտը պատրաստ է տրամադրել ցանկացած աջակցություն, որը գործընթացը կդարձնի առավել ներառական կողմերի համար։ Կամավորներն աշխատանքներ կարող են իրականացնել շուրջ 14 ուղղությամբ, դրանք վերաբերում են գիտակրթական, սոցիալական, առողջապահական ծրագրերին, կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված անձին օգնելուն, քաղաքացիական պաշտպանությանը, պետական կամ հանրային միջոցառումների աջակցմանը և ընտրական գործընթացների մասնակցության մշակման զարգացմանը նպաստելուն։ Կամավորական աշխատանք կատարելու թույլատրելի տարիքային շեմը 16-ն է, ըստ կարգավորումների պետք է փոխհատուցվեն կամավորի սննդի ճանապարհի գիշերակացի ծախսերը։ Բժշկական, տնտեսական, իրավաբանական ոլորտներում կամավոր աշխատելու համար համապատասխան կրթություն կամ հավաստագիր ունենալը կլինի պարտադիր պահանջ։ Կամավորի աշխատանքը թեև ստաժ չի համարվի, այդուհանդերձ այդ ժամանակահատվածը կդիտարկվի որպես աշխատանքային փորձառություն։ Հետագայում աշխատանքի ընդունելիս գործատուն դա պետք է համարի առավելություն։